Բարև ձեզ, ես Տիգրան Գրիգորյանն եմ Երևանից, ավարտել եմ Երևանի պետական համալսարանը, մագիստրատուրայի ասպիրանտուրայում եմ, երկել արդեն մանկուց երկել եմ, բայց պրոֆեսիոնալ կարելի ասել, որ ավելի լուրջ լավ, մի 4-5 տարի է, մանկուց դեռ տարբեր միջոցառումներ մանկապարտեզից, դպրոցից, երկբար մասնակցել եմ, մրցանակներ, տարբեր ասմունք, երկ, ասպարեզում. Տիգրանը Երևանի պետական համալսարանի մշակույթի կենտրոնից է։ Մասնակցում ենք տարբեր համերգների, տարբեր շրջագայություններ, մրցույթների ու մասնակցել ենք Բաբաջանին նվիրված անցած տարի մրցույթի 3-րդ տեղը գրավել Բուլղարիայում, բազմաթիվ մրցումների, նաև թատրոն ստուդիայից եմ համալսարանի, լի հաջողություններ ունեցել եմ նաև ասմունքի թատերական ասպարեզում։ Մենք մասնությունը գոնե գալիս է հաղթանակի համար, թեկուզ եվ ասում են եկել ենք մասնակցությունը ավելի կարևոր է, իհարկե լավ ներկայանալն է ամենակարևոր է, բայց հաղթանակի համար էլ եմ եկել, բայց ինչքան շատ փուլ անցնենք, այնքան ավելի լավ։ Բարև ձեզ։ Տիգրան, բեմական կեսվածքի, հասկացա։ Պատրաստված եմ եկել ենք։ Շնորհակալություն, որովհետև իդոք մենք այդ տիպի ուշադրություն ենք պահանջում, որ գաք պատրաստված եւ բեմ ենք դուրս գալիս։ Մենք էլ համ պատրաստից ենք ծափարենք։ Տիգրան, ի՞նչ ես երգելու։ Չելենտանո կոնֆեսա։ Confessa amore mio, io non sono più solo un unico, è nascosto nel cuore tu, una storia irrinunciabile, io non sono più tuo pensiero, non sono più il tuo amore vero, sono dolce con fondo amaro, chiedo mangi più. Tu non sei il tradona, ma perché tu non sei più tu, ma perché tu lo l'hai detto prima, in un'alma non sei l'amato mai, che ne hai fatto te? Tramoi è diventato freddo brivido, e risate le nostre scene, scene ormai recuperare di, io non sono più tuo pensiero, non sono più il tuo amore vero, sono dolce con fondo amaro, chiedo mangi più. De nada, de nada. Տիգրան, դու թատերական կրթություն ունես։ Այո, թատերական սովորում։ Թատերական չեմ, Երևանի պետական համալսարանն ավարտել եմ ասպիրանտուրա, մշակույթի կենտրոնի համալսարանում ունենք, հետո երկի թատրոնն ավարտել եմ երաժշտական դպրոց, մանկուց ասմունք եմ վերցումներ, տարբեր հաղթել։ Երկի ասպարեզում եմ։ Ֆիքսֆակտորներ ավարտել եմ։ Չէ, ուզում եմ շարունակեմ, էլի։ Ապրես, չէ, ուզում եմ ասել հիմա շարունակելու ես, էլի ինչ-որ բաներ կա, որ չլսեցինք, որտեվ խոսքս հատ մնաց։ Չէ, քիչ էր մնում, որ ասեի։ Տիգրան ջան, չէ, Երևում ա, ես իրոք լավ որ աշխատանքը ջուրը չի ընկել, որտեղ սովորել ես, մի բան քաղել ես ինձ, որովհետև եւ դերասանականից բան տեսանք, եւ ձայնից բան տեսանք։ Ապրես, ինչ շատ ուր եկավ, արի չէ, ձգեմ, ես ասում եմ այո։ Շնորհակալություն։ Տիգրան ջան, այդքան ազատ էր բեմում, որ կարողացար մինի ներկայացում 2 ռոպեանոց կամ 3 ռոպեանոց ներկայացնես, ձայնի որակի մասին չեմ խոսում, որտեվ իսկապես շատ լավն է, շատ կիրթ էր ամեն ինչ, և մնում է ինձ միայն ասել այո։ Շատ ուրախալի փաստ է, որ մարդ սովորելով ինչ-որտեղ
կարողանում է շատ ճիշտ իր համար պետք եղած երևույթները վերցնել ու ամենադժվարը պահելն է, իսկ ամենայն դեպս այն ինչ որ դու ցույց տվեցիր թե ձայնով թե պահվածքով բեմում երևաց որ դու լավ պահել ես, խնայել ես եւ էլ ավելի զարգացրել ես քո մեջ, ասում եմ այո։ Շնորհակալություն։ Տիգրան, դու մի երգ էիր երգում, որ Գարիկը հեշտ չի սիրում, ու չնայած չի սիրում այդ երգը, ասեց այո, ու ինձ դուր է գալիս այն, որ դու մտածող մարդ ես, այսինքն բեմը Գարիկ ունի ոչ միայն լավ ձայների, այլև լավ ուղեղների, ասում եմ այո, միանշանակ։ Շնորհակալություն շատ։ Իդեպ X-Factor հերուստաշոյի լսումների փուլը հաղթահարելուց հետո Տիգրանը գրանցեց եւս մեկ հաջողություն, սակայն այդ մասին արդեն օրագրում։